Արցախպրես լրատվական գործակալությունից այսպիսի հարցնողել պարոն Մարտիրոսյան, այսօր թեստավորված 16 քաղաքացիները արդյոք վարակի 3 օջախներից են, կցանկանայի նշել, թե որ համայնքներից են նրանք, եթե հնարավոր է 16-ին իհարկե։ Ուրեմն ընդհանուր կնշեմ, դրանցից 12-ը Քաշաթաղի օջախի հետ են կապված, մնացած 4-ը կապված են Քարվաճարի օջախի հետ, նաև ունենք, չէ, 2-ը կապված են Քարվաճարի օջախի հետ, և 2-ը այլ 2 ուրեմն անձինք են, որոնք կապված չեն նախորդ օջախների հետ, ուղղակի այսպես ապահովության համար նաև իրենց տեստավորումը նույնպես կատարվել է այսօր։ Ընթերցեմ Արցախպրես լրատվական գործակալության երկրորդ հարցը, պարոն Պարետ, ինչ հիմքով է մարդկանց տեղաշարժը սահմանափակվել Մարտակերտի շրջանի 3 գյուղերում, եթե այնտեղ կորոնավիրուսով հաստատված դեպք չկա։ Այո, դեպք չկա, սահմանափակվել է հենց այդ նպատակով, որպեսզի կանխվի դեպքերի առաջացումը, որովհետև Քարվաճարի օջախի հետ կապված եղել է առաջին և երկրորդ շրջանի կոնտակտավորների ուրեմն կոնտակտի արձանագրման փաստ այդ համայնքներում, և այդ առումով մենք որոշեցինք ապահովության համար կիրառել այդ խիստ մեթոդը։ Հեռավար ուսուցում կազմակերպելու համար բոլոր աշակերտները չէ, որ ունեն համակարգիչ կամ հեռախոս, բացի դրանից Արցախի ոչ բոլոր համայնքներն են ապահովված համացանցով, ինչպես է կազմակերպվում հեռավար ուսուցումը նման վայրերում։ Արցախի Հանրապետության գրեթե բոլոր համայնքները ապահովված են համացանցով, ուրեմն ցանցի օպերատորը աշխատում է ինտերնետի որակի բարելավման ուղղությամբ, և արդեն իսկ ծավալի ավելացում իրականացվել է այդ օպերատորի կողմից, շարունակական են այդ աշխատանքները, նաև ես տեղյակ եմ, որ կրթության նախարարությունը միջոցներ է ձեռնարկում, որպեսզի տեխնիկական հագեցվածության հարցերը նույնպես որոշակի լուծում ստանան։ Armenia TV-ի ժամը լրատվականից Շաքե Ղազարյանն է հարցնում, պարոն Մարտիրոսյան, երբ է սկսվելու թեստավորում իրականացվել Արցախում։ Այդ հարցը նույնպես առաջի անգամ չէ, որ հնչում է, կդժվարանամ հիմա կոնկրետ ժամկետ նշել, բայց մենք այդ ուղղությամբ աշխատում ենք, ունենք և տեխնիկական զինվածության խնդիր, և նաև մասնագետների վերապատրաստման, բայց ուղղությամբ աշխատում ենք, և չեմ կարող կոնկրետ ժամկետ սահմանել, ամենայն դեպս դա մեր օրակարգում է։ Հետքի լրագրող Հայկ Ղազարյանը այսպիսի հարցադրում է ուղարկել պարոն Մարտիրոսյան, եթե արտակարգ իրավիճակի մասին օրենք չկա, ապա պարետատան ղեկավարումը և պարետի լիազորությունները որ օրենքով են ձեզ տրվում, եթե նախագահը նման լիազորություն չունի։ Արտակարգ իրավիճակ, ավելի շուտ, այդ օրենք կա, այդ օրենքը կոչվում է արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության մասին, և պարետը և պարետատունը գործում է առաջնորդվելով այդ օրենքով և նախագահի հրամանագրով սահմանված լիազորությունների շրջանակներում։